Շնորհակալություն, Արգելի կառավարություն, Մեծարգո վարչապետ, հարցս վերաբերվում է Գրանադայի հանդիպումից հետո նախատեսված Բրյուսելյան հանդիպմանը, որն ըստ Եվրոպական խորհրդի նախագահ Շառլ Միշելի պետքա տեղի ունենար մինչև հոկտեմբերի վերջ, սակայն այսօր ԵՄ հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարի կողմից հայտարարություն եղավ առայն, որ հանդիպումը տեղի չի ունենա։ Ինչն է հանդիպման չկայանալու պատճառը եւ ըստ էության հանդիպումը հետաձգվել է թե չեղարկվել եւ Հայաստանը ինչ կնկալիք ունի այդ հանդիպումից։ Արդեն պատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ հարցի համար, այո, նախատեսված է այդպիսի հանդիպում, բայց հիմա հայտարարությունը եւ փաստը այն է, որ հոկտեմբերին դա չի կայանա եւ ենթադրում եմ պատճառն այն է, որ Ադրբեջանի նախագահը չի հաստատել իր մասնակցությունը այդ հանդիպմանը, բայց նաեւ կան աշխատանքային մանրամասներ, որոնք մենք առաջիկա օրերին Եվրամիության գործընկերներից կփորձենք պարզաբանումներ ստանալ եւ հասկանալ հետագա անելիքները, այդ թվում ձեր նշած մի շարք հարցերի։ Իհարկե որոշ հարցերի պատասխան նաեւ ունենք, բայց նաեւ չի ցանկանա շտապել այդ ամենի վերաբերյալ գնահատական հնչեցնել։ Ես կարող եմ ասել, որ մենք ինչպես նախկինում պատրաստակամություն ենք հայտնել, որպեսզի մասնակցենք այդ հանդիպմանը, եւ նաեւ ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել այն հանգամանքի վրա, որ Եվրամիության խորհրդի նախագահի 2023 թվականի հուլիսի 15-ի հայտարարության մեջ, որոնք տեղին հայտարարությունը վերաբերվում էր Եռակողմ հանդիպմանը, որի մասնակցում էր Եվրամիության խորհրդի նախագահ, Ադրբեջանի նախագահ եւ ես, այդ հայտարարության մեջ ըստ էության արձանագրված են այն երեք կարևոր սկզբունքները, որոնց հիման վրա ըստ էության պայմանավորվել ենք, որ պետք է տեղի ունենա խաղաղության գործընթացը եւ կնքվի խաղաղություն, դրանցից առաջինը Հայաստանի եւ Ադրբեջանի փոխադարձաբար միմյանց տարածքային ամբողջականությունը ճանաչելն է, ընդ որում այդտեղ, եթե հիշում եք, նաև կոնկրետ տարածքային չափեր են նշվել, որոնք ըստ էության տարածքների վերաբերյալ քաղաքական գնահատականի արձանագրում են։ Երկրորդը, որը ավելի կոնկրետ է, Ալմատի հռչակագրի հիման վրա սահմանների դելիմիտացիայի իրականացում, որը էլի է կոնկրետացնում, որտեղ նշանակում է, որ Ալմատի հռչակագրով, հիշեցնեմ, խորհրդային միության 12 հանրապետությունները արձանագրել են, որ նրանց միջև առկա ադմինիստրատիվ սահմանները դառնում են պետական սահմաններ, եւ երրորդ սկզբունքը, որ տարածաշրջանային կոմունիկացիաների բացումը պետք է տեղի ունենա երկրների սուվերենության իրավազորության հիման վրա փոխադարձության եւ հավասարության սկզբունքով։ Մենք պատրաստ ենք առաջ գնալ խաղաղության գործընթացում եւ նախկինում մեր արած հայտարարությունների մեջ այս մասին արված որևէ բան չի փոխվել։ Արձագանք չկա, շնորհակալություն, պարոն վարչապետ Անուշ